Սիրելիներ, ողջույն։ Սիրով ցանկանում եմ հայտարարել, որ վաղը հունիսի 26-ին Հայաստանի ժամանակով 15:00-ին մենք կունենանք ուղիղ եթեր, որի ընթացքում էլ կամփոփենք մեր մրցույթի արդյունքները։ Հույս ունեմ, բոլորդ հասցրել եք թողել ձեր մեկնաբանությունները մրցույթի հայտարարության տեսանյութի ներքևում։ Իսկ ովքեր դեռ չեն հասցրել, շտապեք հասցնել մինչև վաղը ժամը 15:00-ին։ Բոլորիդ մաղթում եմ հաջողություն։ Կհանդիպենք ուղիղ եթերի շրջանակներում։ Առայժմ